Շրջակա միջավայրի նախարարի եւ վերականգնման վարկերի KFW բանկի ներկայացուցչի ստորագրած հուշագիրը բնապահպանական ոլորտում մինչեւ այժմ Հայաստանին հատկացված դրամաշնորներից ամենախոշորն է։ Հաշվի առնելով անցած տարիներին հատկացված փոքր դրամաշնորների արդյունավետությունը Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության եւ KFW բանկի միջոցով Հայաստանին է տրամադրվում շուրջ 26 միլիոն եվրո։ We have supported Armenia in the past for a long time. Նախկինում մենք եւս դրամաշնորհներ տրամադրել ենք Հայաստանին, սակայն դրանք փոքր եւ կարճաժամկետ ծրագրեր են եղել։ Հիմք ընդունելով նախորդ ծրագրերի իրականացումը, որոշում կայացվեց ավելի մեծ դրամաշնորհ տրամադրել։ Դրամաշնորհային միջոցներն ուղղվելու են կենսաբազմազանությամբ հարուստ պահպանվող տարածքների, բնական ռեսուրսների եւ բնական հուշարձանների բարելավմանն ու կառավարմանը, անտառային լանդշաֆտի եւ վերականգնողական միջոցառումներին, ընտրված հարակից համայնքներում սոցիալ-տնտեսական զարգացման միջոցառումներին, էկո-զբոսաշրջությանը խթանելուն։ Ծրագիրը իր մեծությամբ աննախադեպ է հարավային Կովկասում։ Այդ պատճառով ուզում եմ Գերմանիայի կառավարության եւ KFW բանկին շնորհակալություն հայտնել եւ աջակցության համար եւ աննախադեպ աջակցության համար։ Ծրագրի տևողությունը 6 տարի է, բայց ես հուսամ մենք ավելի կարճ ժամանակում կամփոփենք ծրագիրը։ Ծրագիրը կիրականացվի Հայաստանի ամբողջ տարածքում, կենսաբազմազանության եւ հատուկ տարածքների պահպանությունից, կառավարումից, անտառների վերականգնումից բացի կա եւս մեկ բաղադրիչ՝ համայնքներում սոցիալ-տնտեսական ծրագրերի իրականացումը։ Բնական է, որ 26 միլիոն եվրոյով ծրագրերի իրականացումը նաեւ նոր աշխատատեղեր է ստեղծելու, ասում է շրջակա միջավայրի նախարարի տեղակալը։ Խոսքը գնում է հարակից համայնքներում եւ բիզնեսների զարգացմանը եւ էկոզբոսաշրջության զարգացմանը եւ աշխատատեղերի բացմանը, քանի որ միայն հարակից համայնքները զարգացնելով մենք կարող ենք նվազեցնել ճնշումը հայրենի բնության վրա։ Ծրագիրը չի ենթադրում տարածքային եւ աշխարհագրական որևէ սահմանափակում եւ կարող է իրականացվել հանրապետության կենսաբազմազանությամբ հարուստ ցանկացած տարածքում։ Վահե Կոստանդյան, Հայկ Գևորքյան, Freenews, Ազատ Լուրեր։